ինչը որ դուք առաջարկում եք, ես հասկանում եմ, որ դա ականջահաճո է, ես հասկանում եմ, որ հիմա մեր քաղաքացիները, որ լսեն, իրենց մոտ այնպիսի տպավորություն կստեղծի, որ դուք ուզում եք մարդկանց լավություն անել, մենք դրան դեմ ենք արտահայտվում, բայց հիմնավորումները, որոնք հնչել են, սկսած նախորդ նախագծից, երբ դուք նշեցիք, որ միայն չարաշահումների մասին էր խոսքը, մենք բոլորին դիտարկում ենք որպես պոտենցիալ հանցագործ, այդպես չի։ Նախ 55 միլիոն դրամի մասին էլի քանի որ արի թե ասեմ, ուրեմն 55 միլիոն դրամ արժեցող գույք ձեռք բերող քաղաքացու համար մենք սոցիալական խնդիր լուծելու բարոյական իրավունք չունենք, որտեղ ավելի նեղ վիճակում գտնվող մարդիկ են։ Եթե 115,000 դոլարնոց մարդը տուն է գնում, մի հատ հաշվեք, տեսեք այդ վարկի մարմանը ինչքան գումար է ուղղվելու, ըստ այդմ հաշվեք, տեսեք իր եկամուտը ամսական ինչքան է, հետո եկեք որոշենք այդ մարդը սոցիալական աջակցության կարիք ունի առաջնահերթ, թե չունի։ Հիմա ինչ վերաբերում է քաղաք իրավականին, այդ հարցով ինձ էլ են դիմել, թե լրագրողական համայնքից, թե այլ ոլորտներում աշխատողները, որովհետև իրենք աշխատում են հիմնականում քաղ իրավական պայմանագրերով, բայց այս պահին նաև ֆինանսների նախարարությունը մանրամասն հիմնավորումները ներկայացրեց, որ տեխնիկապես դա մեծ խնդիրներ է առաջացնելու, որովհետև հաշվարկի ձևեր կան, ժամկետներ կան, ու դրա գլոբալ լուծումը մենք հանձնաժողովի նիստում էլ նշեցինք, որ երբ կներդնենք եկամուտների համատարած հայտարարագրման այդ ինստիտուտը, բոլոր այդ հարցերը, ինչպես նաև կլինի առողջապահության, որը հեսա շուտով էլի կներկայացնեք, թե այլ ոլորտին վերաբերող արտոնություններ, մենք կգնանք այն ճանապարհով, որ կնվազեցնենք ոչ թե հարկ, այլ հարկման բազան։ Իհարկե դուք կարծիք հայտնեցիք ու կասկած հայտնեցիք, որ եկամուտների համատարած հայտարարագրման մասին մենք խոսում ենք, բայց այդպես էլ իրար չեն գալու, ուզում եմ միանգամից կանխեմ այդ ձեր հայտարարությունն ու հարցով, ասեմ, որ արդեն իրար ենք գալիս, ու առաջիկայում շատ մոտ ապագայում այդ ուղղությամբ կոնկրետ քայլեր կձեռնարկենք, ու հուսով եմ, որ դուք էլ մեր հետ միասին կաշխատեք հնարավորինս արագ ու արդյունավետ ձևով այդ մեխանիզմը ներդնելուն, որովհետև դա ձեր նշած բոլոր խնդիրները ավելի արդյունավետ կերպով է լուծելու։ Շնորհակալություն։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը 7-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգ ընդգրկելու մասին, հարցը վարման կարգի վերաբերյալ Մանեթ Հանդիլյան։ Պարոն Թունյան, մի բան է իրար գալ, մյուս բան է դա անել այն որակով, որը որ կարողանա լուծել այն խնդիրները, որոնք որ բարձրաձայնել են։ Ես դեռ չեմ անդրադառնում, ինչ տեղի կունեն այդ ապագային, շատ լավ է, բայց դա չի խանգարում այն ընդունել այսօր, եթե համարում եք, որ դա ընդունելի է, իսկ դուք համարում եք, որ դա ընդունելի է, ինչ վերաբերում է տեխնիկական խնդիրներին։ Հարցը բարձրացվեց, ես էլ հարցերի տեխնիկական լուծումները առաջարկեցի, եւ ակնհայտորեն Ֆիննախը ունի այդ լուծումները, դա ընդհանրապես չի առաջացնում որևէ հարց, եւ այդ առումով հետաձգել անհասկանալի պատճառով ես չգիտեմ, այդ էլ դեռ հարց է, հետագայում իրենց կանադառնան թե չէ, նույն ձևի կվարվեք որպես վարձու աշխատող են թե ոչ, այսինքն այս պարագայում մենք հնարավորություն ենք հարցը լուծելու, չենք լուծում, ասում ենք սպասեք, ու դեռ հարցը ինչ որակի կլուծվենք, ես որևէ պատճառ չեմ տեսնում, ես կարծում եմ այս ազգային ժողովը կարող է ու պետք է այս հարցը այսօր լուծի այս դահլիճում։ Շնորհակալ եմ։ Քվեարկություն։ Կողմ 43, դեմ 70, ձեռնպահ 7, որոշումը չի ընդունվել։